Այսի որդ գիտեք, տարածեք, ընդ պռակլատկեք են սարքում, ինչ-որ վիդեոներ են սարքում իմ անունի տակ, չգիտեմ, էն էլ տենց ընդհանուր լավ մարդկանց անունից բան, տես բաներ են սարքում, այդ սրիկաները, պրյամոյ պարզ ասեմ, սարքած ա, պռակլատկա ա, մուսորսկոյի պռակլատկա ա։ Արա այս սատանա վիժվածքներ, արա ձեզ էտով ա տենց իմ վրա ղրկելը, տենց սարքոցիներ սարքեք, չգիտեմ ինչ անեք, այնց ուրիշ ձև, էլ արդեն ձև չելավ, հա։ Կամ մենակ այդ վերնագիրը, արա, որ դու դրել ես, կամ այդ վիդեոն սարքելու համար, արա, այդ պրոֆեսիոնալ էտով ա տենց վիդեո սարք, այ տուններդ քունն են։ Դու այն ինչքան էլ հանկարծ լավ մարդկանց, լավ տղեքին քֆուրանող կա, իրան եղած չեղածը քունն եմ, արա։ Այդ ինչ եք սարքում։ Ես էլ լույսը չբացված, արա, արդեն 5-6 հոգի մարդ ա ուզեցել ինձ տենա, գնացել եմ պարզ ճակատ, տեսել եմ սաղին էլ, արա։ Ես պարզ ճակատ մարդ եմ, պարզ ճակատ ապրած։ Ինձ էլ գիտեն իմ սպասով նստող։ Տո լավներդ քուն եմ, տո այն քուրներդ քուն եմ, այդ որ տես վիդեո եք սարքել, մի հատ էլ հանկարծ տես վերնագիր եք դրել, արա։ Իմ լայֆի մեջ այն պոռնիկներին քրֆել եմ ու вообще սկի, արա, այդ ինչ եք սարքել։ Այդ բառերով, տառերով, այդ որտեղ եք կարացել տես բան սարքեք, արա։ Հայություն ջան, այս սայթերով շատ, շատ լուրջ պռակլատկեք ա գնում, ես չգիտեմ դա ում կողմից ա կառավարվում, մուտիլովկեք ա ֆռռում, ինչի պատճառով և երիտասարդներ, անկախ տարիքից, և չգիտեմ, այն մնացածները դրա ազդեցության տակ իրար սպանում են, համ մեկի տունն ա քանդվում, համ էլ մյուսի տունն ա քանդվում։ Էն որոնք որ տենում եք, որ հանկարծ այս սայթերի միջոցով ինչ-որ մի բան տես լուրջ են ընդունել, սթափեցրեք, որովհետև ես իմ օրինակով եմ ասում, ստեղ շատ պրոֆեսիոնալ, սարքող լավը քունասներ կան, որ կարան վիդեոն են տեսակ մոնտաժեն, որ դաժե ես ընդ ասում եմ, ինչքան լավ տղա կա, նորմալ մարդ կա, հելեք էֆիրից են տակից քֆուր անողներին քֆուր եմ անում, ես չգիտեմ էդ ինչ տեսակ են աֆորմի տարե, ինչ-որ վիդեո սարքել, բայց հələ ես մի կողմ, ես մի կողմ, սթափեցրեք նրանց, ովքեր, ասենք, տրվում են այդ մուտիլովկեքին։ Ես չգիտեմ, դա կարա և թուրքի կողմից, չէ, թուրքի վերան բոզի տղեկի կողմից կառավարվելուց լինի։ Ստեմ երկու սայթ, որ արդեն ես եմ տեսել։ Հարգելի հայություն ջան, և մեծահասակներ, և երիտասարդներ, ուրեմն ես ձեզ էս ձև օֆիցիալ ներկայացնեմ, որ էստեղ սայթեր կան TikTok-ում, որոնք ոչ թե հովանավորվում են Ադրբեջանի կողմից, այլ շատ ավելի ազգակործան գործարարությամբ են զբաղված։ Դա համար մեկը, այն մասկով, կասկով ինչ-որ Ռուդոլֆ ձենը փոխած որ խոսում ա, այդ սայթն ա, սա լսեք և տարածեք։ Մեկը Ռոկոշետ սայթն ա, եթե երեխաներ կամ մտերիմներ ունեք, ասեք դրանցից հրաժարվեն։ Մեկը Քուեն, ինչ-որ սենց մի հատ պուտանկա ա, մարմնավաճառ, ի հայտ, բացահայտ։ Մեկն էլ ինչ-որ համար առաջի, այսպես սենց կարմիր ռեկլամով ներկայացած համար առաջի ալիք։ Դրանցից բաժանորդագրությունները հեռացնում եք, դրանց պատժվատանողներից սրբությունը քունն են, ովքեր կաք դրա մեջ, այս սենց ասեմ, որ հասկանաք, այսքանը լսելուց է։ Լավ, ինչ կտարածեք, չեք տարածի, կլրիս տարածեք։ Ժաշտան վրեքներդ, ովքեր սիգնալի համար մարդու կյանք եք խլել, ովքեր այդ հանկարծ այս TikTok-ի պռակլատկեքի համար մարդու կյանք կխլեք ու կընկնեք բերդ, մորներդ քուն էլ չեմ տա։ Հասկացա՞ք, արա, այդ պրոստա ձեզի պակասել, որ այդ բեսպրիձելը գլուխ ա բարձրացել, ծծցնեմ սրբություններդ։ Սիգնալը դրած ա, մորդ ոռը կոխելու մարդ է քրոջդ պուցը։ Այ բոզի տղա, էս ինչ աշճանի եք հասել, արա, էս ինչ կարգ եք իրար ատում, որ դրա համար կարաք մարդու կյանք խլեք։ Չէ, քունն եմ տուններդ, հետևողական եմ ելնելու, որդ նիզախույ, մի հատ երիտասարդի, մի հատ անտեղի մարդու սպանացել աք, ձեզի բերդում քուն էլ տամ, ընտանիքներիդ էլ ստե ծծցնեմ դրսում, հեռախոսը միացած, որ ներսում լսեք, քուն եմ լավներդ։ Իմացաք, ձեր բեսպրիձել մորը ծծցնեմ։